Իսկ Երակոմ հայտարարության ստորագրման շուրջ բանակցությունները սկսվեցին նոյեմբերի 6-ին, այսինքն հենց բուն այս հայտարարության տեքստին։ Ես համաձայնեցի այդ թեմայով բանակցություններ սկսել ըստ էության պայմանով, որ դրանում չլինեն Շուշին եւ Հայաստանի տարածքով միջանցքին վերաբերվող դրույթներ, ինչպես նաեւ առաջարկելով, որ մենք Աղդամի շրջանը վերադարձնենք Հարդրութի շրջանի դիմաց, որը Ադրբեջանը հսկողության տակ էր առել։ Սա էր Երակոմ հայտարարությունը ստորագրելուն ուղված գործընթացի մեկնարկը։ Ես հասկանում եմ, որ հասել ենք շրջադարձային կետի։ Եթե կարողանում ենք պահել Շուշին, դա շրջադարձ է, եթե չենք կարողանում պահել Շուշին, դա էլ է շրջադարձ։ Բայց նոյեմբերի 8-ի դրությամբ, որքան էլ ինձ ասում էին, որ Շուշիի մի մասը մեր հզգողության տակ է, հասկանում եմ, որ այն ամբողջությամբ ետ բերել այլևս չենք կարող։ Լեռնային Ղարաբաղի նախագահ ազանգում է Ստեփանակերտի խոցելի լինելու մասին եւ կար հավանականություն, որ ադրբեջանցիները գործնականում լուծելով Շուշի հարցը, Շոշ գյուղի կողմից կսկսեին գրոհ դեպի Ստեփանակերտ, շարունակելով դեպի Ասկերան եւ այդտեղից արդեն թիկունքից խփելով պաշտպանության բանակի պաշտպանական շրջաններին ու թիկունքից մտնելով Հաթերք, Սոտք հատված։ Բանակցությունները վարում է Ռուսաստանի Դաշնության նախագահի միջոցով։ Նոյեմբերի 8-ին եւ 9-ին նրա հետ ունեցել եմ շուրջ 20 հեռախոսային խոսակցություն։ 44-օրյա պատերազմի ողջ ընթացքում շուրջ 60 հեռախոսային խոսակցություն։ Եվ շատ արագ պարզ դարձավ, որ Ադրբեջանը չի ընդունում Աղդամը Հադրութի դիմաց բանաձևը, եւ վերջո քննարկումների արդյունքում հասանք մի տեքստի, որտեղ ոչինչ չէր ասվում Շուշիի մասին, ոչինչ չէր ասվում Հայաստանի տարածքում միջանցք ստեղծելու մասին, այլ խոսվում էր ռազմական գործողությունների դադարի, 7 շրջանների վերադարձի, Լաչինի միջանցք ստեղծելու, այդտեղ եւ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղապահների տեղակայման մասին։ Նոյեմբերի 9-ի առավոտյան ես ստորագրեցի այդ տեքստը։ Այսինքն նոյեմբերի 9-ի առավոտյան, ուշադրություն դարձրեք, ոչ թե կեսգիշերին, այլ նոյեմբերի 8-ի լույս 9-ի առավոտյան ես Երակոմ հայտարարության տեքստ եմ ստորագրել։ Այնուամենայնիվ պարզվեց, որ Ադրբեջան այդ տեքստը չի ստորագրում և առաջ է քաշում մի շարք նոր պահանջներ։ Գործընթացի կուլմինացիան նոյեմբերի 9-ի երեկոն էր, երբ պարզվեց, որ Ադրբեջանը գործնականում համաձայնեցված տեքստին նոր լրացումներ է առաջարկում։ Այսինքն օրվա ընթացքում անընդհատ այդ ստորագրված տեքստը ոնց որ շրջանառությունից դուրս եկավ, օրվա ընթացքում անընդհատ տարբեր քննարկումներ, տարբեր համաձայնություններ, բայց էլի օրվա վերջում պարզվում է, որ տեքստին նոր լրացումներ են առաջարկվում։ Սա նշանակում է, որ առավոտյան իմ ստորագրած տեքստը այլևս ուժի մեջ չէ։ Բայց այն պահին, երբ Ռուսաստանի Դաշնության նախագահ ասաց, որ Ադրբեջանն առաջարկում է տեքստի մեջ ավելացնել կետ Տավուշի մարզի անկլավների վերադարձի մասին, ես հայտարարեցի, որ բացառվում է, որ այդպիսի փաստաթուղթ ստորագրում, ու պաշտոնապես արձանագրվեց, որ մենք փաստաթուղթ չենք ստորագրում։ Որոշ ժամանակ անց պարզվեց, որ համաձայնություն է ձեռք բերվել այդ կետը հանել փաստաթղթից։ Զուգահեռ կեսգիշերի մոտ սկսեցին լուրեր գալ մարտական գործողությունների ակտիվացման և այն մասին, որ Ստեփանակերտի երկնքում մեծ թվով անօթաչու թռչող սարքեր կան։ Ի վերջո բարդ տևական քննարկումներից հետո ես ստորագրեցի այն փաստաթուղթը, որը հայտնի է բոլորիդ, որն իհարկե ավելի վատն էր, քան առավոտյան տարբերակը, բայց ավելի լավն էր առաջարկվող մյուս տարբերակներից, որոնցից մեկը Մեղրիի միջանցք էր նախատեսում, մյուսը Տավուշի մարզի անկլավների վերադարձ։